հարցերին եք ներգրաված, ի վերջո ի՞նչ փոփոխություններ են դրանք, որոնք են այն առանցքային կետերը, որը պետք է փոփոխվի համանդրության մեջ, եւ արդյոք խոսքը կրկին կիսանախագահական մոդելին վերադառնալու մասին։ Ուրեմն 3 է ստորագրվել որոշումը կազմ հաստատելու վերաբերյալ, դեռևս խորհուրդը համանդրական փոփոխությունների, հա, ոնց է կոչվում։ Այդ խորհուրդը չի արել որևէ հանդիպում, որևէ քննարկում չի եղել, ուղղակի եղել է մրցույթ, կուսակցություն դիմել է այդ մրցույթին որպես արտախորհրդանական ուժ։ Կլինի, կսկսենք քննարկումները։ Երևի դուք լավ հիշում եք, որ 15 թվականի համանդրական փոփոխությունների ժամանակ եղել ենք շատ ակտիվ։ Այն ժամանակ նախագահ Սերժ Սարգսյանն է ներկայացել մեր առաջարկները, որոնք չեն ընդունվել հիմնականում։ Ընդունվել է այս համանդրությունը, որը մենք ասել ենք որ սուպեր վարչապետական համանդրություն է, անատամ խորհրդանական լիազորություններով, Հանրապետության նախագահ խորը համանապատակ լիազորություններով, եւ ասել ենք, որ կան բազմաթիվ խնդիրներ՝ դատական իշխանության հետ կապված, տեղական ինքնակառավարման մարմինների գլխի հետ կապված, այսինքն երբ որ հանձնաժողովը սկսի գործել խորհուրդը, պետք է նախ տալ ախտորոշումը, ինչու ենք ուզում անել համանդրական բարեփոխումներ։ Կա կարծիք, որ քանի որ հանրակրվեները միշտ կեղծվել են, պետք է ընդունել նոր համանդրություն։ Տարբերակ 1, հա, այսինքն հիմնավորում 1։ Կարծիք երկրորդ, պետք է սուպեր վարչապետական համակարգը փոխել։ Կարծիք երրորդ, պետք է անցնել կիսանախագահականին։ Իմ կարծիքը, պետք է ունենալ ամբողջական պարլամենտական, որտեղ այսօր չունենք պարլամենտական կառավարում։ Հիմա կլինի քննարկում։ Համարությունը պետք է փոխի, բայց դա կոնկրետ ինչը պետք է փոխի, դեռ հայտնի չէ։ Մեծ հարց է, համարությունը կփոխվի, թե ոչ, որտեղ գիտեք հանրակրվեի բարերը շատ բարձր է։ Եվ այդ իմաստով այն որ առաջարկները կնախապատրաստեն, հա թե այդ համանդրության փոփոխությունների կամ համանդրության նոր շահադրանք տեքստ կլինի, դրանում ես վստահ եմ, որտեղ կա արդեն գործող խորհուրդ։ Իսկ թե կլինի հանրակրվե, թե խորհրդանի մակարդակով կլինեն փոփոխություններ գունային մասով, որը որ հնարավոր է առանց հանրակրվեի, դա եկեք ապրենք տեսնենք։